Ses yekpar der ortne urakhenk mezihede saysor park tiroche yev ebidi sharunagenk mer antsal ankam va uremen sharunag khoski sharunagutyuna vstahi tiroch khoskin vra neses yekpar hramme Այո։ Բաճար, որ սկսանք ասնույթը սերդել, այն էր, որ մեր շուրջը կտեսնենք ամեն տեսակ վիճակներ։ Բժիշկը, որ պետք է տեսներ իր հաճախորդները մեկը, որ գնայր անոր, ճշպախտաբար քննությունները վեճ լուր ուներ դալիք, և մարդ ուկա իր օֆիսը և գնստի, բժիշկը գսե, գիտես ինչ գսե, քեշ լուրմ ունիմ քեզի գսե, և ավելի քեշ լուրմ ունիմ գսե, քեզի պատմելու, լսելու, մարդը կզարմանա գսե, հասկացանք քեշ լուրը, ավելի քեշ լուրը ինչ է գսե, ինչ են էսե վերջանանք գսե, և բժիշկը գսե, գիտես ինչ գսե, 24 ժամ ունիս ապրելու գսե, ասկե քեշ տակավ ինչ կրնար լալ գսե, մարդը չեմ գնար երևակայել, ասկե քեշ ինչ կրնա բադայիլ, Եթե բժիշկը դառնա գսե նորամիտ կգտնվիս երեք պետք է ասեի քեզ գսե մորցա ասելու։ Կեմ ճիշտ։ Այսօրերս այդպես գերեվի գարձես թե քեշ լուրի վրա քեշ լուր, ամեն ինչ քեշնա, ավելի դժվարանա։ Եվ աս վիճակներում մեջ են արդյոք ինչպես դուրս կգնանք ելել կամ աս վիճակներեն վեր մնալ։ Եվ անցաշապատ նայցանք եւ Հիսուսը սա որ ինձի վստահեցեք, ինձի վստահեցեք, որովհետեւ ես ձեր հետն եմ։ Հիսուսի մեր հետ լալը անիգա մեզի արդեն մեծ հույս կներշնչե, մեզի գուդա զորություն և չեմ ուզեր ետ երտալ, այսօր պիտի անցնենք երկրորդ վստահության մասին, որ Հիսուս սկսե մեզի վստահեցեք ինձի, համարը որ երկու համարներ Հովանու քրքեն արածեմ, որ շարնագություն է 14-րդ երկրորդ և երրորդ համարներ այսպես սկսե. Շատ փնագարաներ կան իմ հորստան մեջ, եթե այդպես չլար, միթե պիտի սեի ցեզի, թե գերտամ, որ դեղ պատրաստեմ ցեզի, երբ երտամ ու դեղ պատրաստեմ ցեզի, թարցյալ պիտի կամ ու քովս ընդունիմ ցեզ, որպեսի ուր որ ես եմ, դու գալ հոնը լալ։ Այս համարներ ինքնին մեզի հույս կներշնչեն, և գուդան փամը մեզի անոր նայելու և սպասելու։ Քյուրացի գիմը, որուն զավակը մեծած էր և այլևս քյուրի մեջ կործ մչլալն համար իրեն կծկե քաղաք կերտա, և այդ զավակը կաշխատի քաղաքի մեջը, և այս գինը, որ որբևար էր, շատ կնեղվեր, որովհետև կրետը եգամուտ չուներ, փամը չուներ, բայց միակ իր հույսը իր զավակն էր, որ անալ ծկեց գնաց, և շատ հուսահատ վիճակի մեջ կգտնվեր։ Իր զավակը ամեն ամիս իրեն բզդիկ նամակադրումով թուղթ մղեր, և այս գինը այդ թուղթերը գավաքեր և գտներ իր անգույնին դագը իբր հիշադակ իր զավակեն, որովհետև ուրիշ պամը չուներ ատկեզատ, և օրմը տրացին այդ խոսածադենը գսե, զավակը ծկեց գնաց գսե, ոչ երեսս գնայի, ոչ պամը գնե, միան թե աստուղթը գղրգի, ամեն շապատ, ամեն ամիս մեկ հատ գղրգի ասկեց, ես ալ գահավակ եմ իրենի շադակ պահելու համար գսե, և տրացին գնայի թուղթին գսե, ասի գա չեք է գսե, ասի պետք է տրամադուն դանիս, և անդեղը պարգեցնես, որ տրամ արնես, զավակդ քեզ ամեն ամիս տրամ գղրգե, և թուն անիգա անգողնին դակ կպահես։ Ճիշտ այդ է սիրերներ, աստուծո խոստումները, որ մենք ունինք, որ չեքեր են, աստուծո մեզի դրված, սակայն այդ չեքերը գպահենք մեր անգողնին դակը, և չենք տներ մեր տրամադան մեջ, որպեսի ադոր օգուտը քաղենք։ Եվ այստեղ Հիսուսի խոստումը մեզի համար հույս կուտա, լույս կուտա, և գյանք կուտա, մեզի ապրելու նպատակ կուտա, և մեզի կքաչալեր է, բայց եթե այդ խոստումով չենք ապրիր, ճիշտ նույն բանը ըրած կլան, ինչպես այս քյուղացի գինը ըրավ չեքերը անգողնին դակ պահելով, պետք է այդ տրամը չեքը մանրենք մեր տրամադան մեջ։ Աստված մեզի գարտանք Սուրբ Գիրքի մեջ շատ խոստումներ կտա, թե հինգ դագարանի մեջ, թե նոր դագարանի մեջ։ Հինգ դագարանի մեջ կտեսնենք Աստված խոստում տվավ Իսրայելի որդիներուն, որ իրենց երգիրը պիտի դաներ, որ գատ ու մեղր կփխեր։
Pavagan yergan devets pait verch vercho ait hostuma gadar vetsav yev Hasan hostatsial yergira angeberche mezi hostum gdervi sutirki mech 5 dagan mech vor mesyan bidikar yev pavagan yergar zamanak devets gernan ksel ap hagopi zamanagen ait hostuma dervetsav nunis aveli arachertank yev ay zamanagen այդ խոստում տվեցավ, բայց բավական դարիներ վերջ եղավ Հիսուս Մեսիան եկավ աշխարհ փրկիչը եւ այդ խոստումն ալ կատարվեցավ։ Եվ Հիսուս այստեղը մեզ կցառնա եւ ուրիշ խոստում կուտա ասելով որ ես ետ պիտի վերադառնամ եւ ցեզի կովս պիտի առնեմ։ Եվ այլևս հաբդենաբես ցուկ իմ հետս պիտի լակ։ Մենք այս խոստում ունենք, բայց այս խոստումը կործածելը չեն գիտեր։ Շատ անգամ գմորնանք եւ ադուր համար գվհադին գհուսադին եւ գտժվարանանք սելով թե ինչ պիտի լա ասո այս դժվարություններու վերջը համբերությունից գհադնի եւ չենք ուզեր շարնագել գյանքը անկան մեզի գիտնշե գյանքը որ տերեմս միտկենես շատ սխալ խորութներ ալ կանցնի այս գյանքի մասին բայց աստուծո խոսքը գսե որ մենք կգնանք Աստուծո խոստումներուն վստահիլ։ Եվ այս խոստումը, որ Հիսուս կուտա այստեղը, որ գարտացինք, անալ շատ ճանցած պիտի գադարվի։ Սուրքը շատ մը բարեր գործածե երկինքը նկարակելու համար, դեղ մը գսե երգիր, երբ որ գսե երկինքի համար երգիր, այսինքն անոր մեծության եւ ընդարձակության մասին խոսի, որ մեծ դեր մնե երբեմն գսե քաղաք երկնային քաղաք անալ գնշանագե թե հոնդեղը բնակիչներ կան այդ քաղաքի մեջը ուրիշ դեր գներգացնե երկինքը իբր թակավորություն եւ ադիգա գծուցնե թե հոն գարավարության գարույց կա այդ երկինքի մեջը ուրիշ դեր գսե թրախտ անալ գնշանագե թե հաջելի դեր մնե անդեղը քերեցիկ դեր մնե փապակելի դեր մնե եւ այստեղն ալ գսե Իմ հորս դունը հոն սելե փնագարան է ուր մարդիկ կփնագին եւ այդ փնագարանի մեջը որ անգլերենով շատ ավելի դարբեր հոմ եւ հաուս կսե հաուսը դունն է հոմը փնագարանն է փնագարանը իմս է այնտեղ ուր գնամ ես ինքսին կսլալ այնտեղ ուր գնամ հանգստանալ Անդեղը ազատ կսկամ, անդեղը ընդունված եմ, այնտեղը իմ բնակարանից մեջ ես սիրված եմ, հյուր չեմ անդեղը եւ հոն կբնակիմ, անդեղի բնակիչն եմ։ Հոն գաբրին իմ բնակարանս է, դուն մը չէ բարձաբես, բնակարան է, անդեղը ինձի կպատկանի։ Երբ Հիսուս կսե գերթամ իմ հորս դունը, որ ցեզի դեղ պատրաստեմ, եւ մի դիքամ ցեզի իմ հորս դունը դանիմ, Հիսուս ասել գուզե թե ես պիտի կամ եւ ցեզի ծեր բնակարանը պիտի դանիմ ուր որ ցեզի գբատկանի ուր դու հանգիստ կնակլալ ուր ուրախ կնակլալ հոնդեղը իմ ներգաղթյանս մեջ իմ հոգադարությանս մեջ հանգիստ պիտի ըլակ հոն այդ մեծ ընտանիքին մաս պիտի թարնակ հոն ծեր բնակարանն է ուր դու գբատկանիք Այս է Հիսուսի խոստում այսօր այս համարներում միջոցով որ մեզի գսե եւ գսե իմ հորս տունը շատ բնակարաններ կան եւ այս բնակարան փարը որ ոստեղ դեսնենք գուքա հին ժամանակի սովորութենեմ արևելյան սովորություններեն մեգեմը ուր ընդանիք մը եւ որ գմեծնար այսինքն իրենց զավակները գմեծնային եւ գամուսնանային գերթային հարսը գբերեին իրենց հորը դունը Եվ հայրը ասենք մեծ զավակը ամուսնացավ իր գինը գբերե իր դունը աստված այս հայրը սենյակ մգավելցներ դունին վրա որբեսի իր զավակը հարսին հետ այդ սենյակի մեջ փնագին իրենց ավելորդ սենյակ մը նույնպես երկրորդ տղուն երբ որ երկրորդ տղան ուշ հարսը բերեր անորալ ուրիշ սենյակ մգավելցներ դանը վրա եւ այսպեսով ամենը միասին գլային եւ իրարու հետ այդ հաղորդակցության սերդության մեջ գմնային եւ ընտանիքը
Այսպես ով գմեզնար։ Անորման Հիսուս Քրիստոս շատ բնակարաններ կան, իմ հորիստան մեջ, եթե այդպես չլար, պիտի չսեի ձեզի, թե գերտամ, որ դեղ պատրաստեմ ձեզի, երբ երտամ և դեղ պատրաստեմ ձեզի, դարձյալ պիտի գամ ու կովս ընդունեմ ձեզ, որպեսզի ուր որ ես եմ թուգալ հոն ըլլակ։ Սիրելիներ, բարգեւմը մտածենք այս միտքին վրա, որ ոստեղը կտեսնենք, որ Հիսուս սկսե, պիտի գամ ձեզի իմ հորս տուն տանիմ։ Ձևում արդեն մենք հոն ենք, երկինքի մեջ ոտկերնից դրած ենք ձևում։ Պատճառ չկա մեզի համար հուսահատելու կամ վհատելու, մինչ այս աշխարհի վրա դժվարությունները կանցնի։ Մեր անունները հոն կրված են, երկինքը, երկինքի կրկի մեջ, գենաց կրկի մեջ կրված է։ Նոր գտագարանի մեջ կսե մեր քաղաքացիությունը հոն է։ Մենք այդ տեղի քաղաքացիներն ենք արդեն։ Միան իմա գճամփորդենք այս երկրի վրա։ Մեր վերջավորությունը հոն է, մեր աստվածը հոն է, մեր փրկիչը հոն է, մեր ժառանգությունը հոն է, մեզ բաժնված կարգմը սիրելիներ հոն են։ Եվ կտեսնենք, որ շատ բան արդեն հոն է, որ մենք կսիրենք կամ մեզի կպատկանի։ Եվ կտեսնենք, սիրելիներ, շատ չանցած, Հիսուս կխոստանա, որ այս խոստումը, որ ինքը գուտա այս հովանու կրկի մեջը, անալ պիտի կատարե։ Եվ մենք նոր մարմիններ դառնանք, եթե ողջ մնանք, երկ վարգյանի մեջ պիտի փոխվինք, փառավոր մարմիններ պիտի առնենք, և պիտի հավիտյան սարդենից մեր բնակարանի մեջ բնակենք, մեր հավիտենական դունը, ուր Հիսուս ինքը պիտի լա մեր դերը, մեր փրկիչը, մեր աստվածը, և այլևս հոն ոչ հիվանդություն պիտի լա գսե, ոչ ձերանալ պիտի լա, ոչ ցավեր պիտի լա, և փառքը Աստծո, որ գսե Հիսուս միան ամեն արցունքներն ալ պիտի սրբե անդեղը, այս երկրին աղետները մեզի պիտի չհետևին, այս բոլոր բաները հոս պիտի վերջանան, մենք պիտի լանք մեր երկնային դունը։ Անոր համար Հիսուս գսե այսօր ինձի վստահե, իմ խոստումիս վստահե, որովհետև ես քեզի իմ դունը պիտի տանեմ։ Բայց պամը գա ստեղը, որ այս խոստումը, այս չեքը մեզի կհրամցվի։ Եթե դու չառնես այդ չեքը և չկործածես, քեզ ինչպես ասես, իսկը օգուտ մը չունի։ Եվ այս չեքը նախ ստանալու համար դու պետք է զավակը լաս, Աստուծո զավակը լաս, ինչպես այդ կինը չեքը կստանա։ Մենք պետք է հարաբերություն ունենանք Աստուծո հետ։ Եվ այդ հարաբերությունը կսկսի նախ վերստին ծնունդով, ուր մենք խոնարհինք Աստուծո առջև սելով, ով դեր մենք մեղավոր ենք։ Պետք ունենք քու փրկությանդ, քու որդվույթ Հիսուս Քրիստոսի արյունով սրբե մաքրե մեր մեղքերը, և ասկեվեջ կուզենք քեզի հետևիլ, ուզեմ, որ Հիսուսը լա իմ դերս և փրկիչս։ Ասի առաջին քայլը նե չեքին ընդունելուն, և չեքը, որ ընդունիս, անգևերջը, որքան ադեմ, որ այդ չեքը կկործածես, այնքան ավելի պիտի ադոր օգուտը քաղես, որովհետև մենք երկնային աբակամ ունենք, և այս աշխարը միայն ժամանակավոր է, ինչպես անգամ ասենք, ինչ որ գա այս աշխարի մեջ պիտի անցնի, բայց անոր Տերոջ խոսքի մեջ կգենա, անիգա հավիտյան պիտի ապրի։ Ամեն, ամեն, ես ես եղբայր, շնորհակալ եմ։ Այս խոստումի հետ կապված շեշտելավ դրինք, որ խոստումը Աստված գուտա իր զավակներուն։ Խոստումը Աստված մարդկանց չի դար։ Եթե գլսենք կամ գպնդրենք Սուրբ Գիրքի մեջ, որ ինչ կսե Աստված մարդկանց, մեկ խոստում գուտա անալ թադաբարդության։ Կսե ես պիտի թադեմ աշխարհին, այս խոստում է։ Բայց ինչի խոստում թադաբարդության։ Իր աշակերտներուն, իր զավակներուն, իրեն հետևորդներուն Աստված գուտա խոստումներ բարիի, օրդության։ Եվ այս առաջին կետն էր, որ գուզեի ճշտել, արդեն դու շեշտեցիր, որ Աստված խոստումը գուտա իր զավակին, իրեն հետևորդին։ Այստեղ ես ես եղբայր, երբեմն հավատացյալներու մեջ գտես, որ Աստծո խոստումները, Սուրբ Գիրքի խոստումներ, օրինակի համար մի վախնար, ես քեզի հետ եմ, այս խոստումը, օրինակ կսեմ, հավատացյալները այսպես խոստումները գարնեն և բոլորին գսեն։ Անհավատին, բարեկամներուն,
հարևաններուն, տրացիներուն, գսեն, մի բախնար, աստված գսի ես կեզի եդեմ։ Ուրեմն երբեմն այստե սխալ պամը գնենք, ազու խոստումը, որ դրված է իր ժողովուրդին, այդ խոստումը գարնենք և գուզենք ուրիշին դալ։ Եվ այդ մարդը, առանց աստծո իր հայրը ընելու, առանց հավատքի մարդ ըլլալու, այդ մարդը գպործի այդ խոստումը յուրացնել։ Եվ չստացվիր, չլլար։ Եվ որ չլլար, այդ տվյալ անձը գսե, ըհը, ես հավատացի, բայց պամը չեղավ։ Դուք ինձ երեսիք հավատացեք, դուք ինձ երեսիք աստված ասպիդնե, անպիդնե, անպիդնե, ես հավատացի, բայց չեղավ։ Ուրեմն աստեղ կգարձեմ, որ ճշտել պամը գա։ Ազդու խոստումը մենք չենք կրնարդալ այդ մարդուն, որ իր զավակը չէ։ Ինչպես կրնանք այսօր կաչալերել այդ սիրելիներուն, որ այս սխալը չնեն, քանի որ հետ այս սխալեն հետո հետադարձ շատ ավելի կայտաղգություն կլա այսօր եկեղեցիներուն մեջ, քանի որ անհավատը կփորձի հավատալ բանիմը, որ այդ խոսքը իրեն դրված չէ։ Եվ հակադարձ այսպես ցախողություններ, հիաստապություններ գաբրին։ Ինչ ասենք այստեղ, ինչպես օգնենք մեր սիրելիներուն։ Մենք եղբայր ունենք եկեղեցի մեջ, որ այսպես կմոդեն այս հարցին, երբ որ մեկ իր մեջ աղոտ խնդրե, անշուշտ ոչ հավատացյալներ մեզի գուքան, երբ որ բետ ունին ընդհանրապես։ Եթե ոչ մեզի բետ չունին, մեզի 30 սալ տրվս չեն նայր, հոգերնին ալ չէ, ով ենք ինչ ենք։ Ուրեմն, երբ որ անցը գուքա գսե, ինձ համար աղոտ է, այս եղբայրը գսե, այո, քեզ համար բի դաղոտ եմ գսե, որպեսի պրգվիս, ինչ որ է նույթը մեկ կոն գտնե, գսե նախ բի դաղոտ եմ, որ պրգվիս, որպեսի կու հավատքովըդ հետո այդ ինչ որ գխնդրես, թուն աստուծմե խնդրես և ստանաս։ Որդև հավատքի հարց է այս գա, եթե մեգումը գսես այս խոստումը կեզի համար է, որ հավատ չունի աստուծո վրա, օրինակի այդ չեքին ետ երթանք, իրեն չեք կուտաս, բայց ինքը հաշիվ չունի, տրամադան հաշիվ չունի։ Պանիմը չի ծարայր։ Պանիմը չի ծարայր, այդ չեքը պամը չի գրնարնել անդոր հետը։ Եվ ճիշտ այդպես է, երբ որ աստուծո դված խոստումը իր զավակներուն գարնես և կփորձես ուրիշին դալ։ Ուրեմն լավ գետը պիտի լանա խսել, որ աս բանը աստված կարող է ներ, բայց դու պետք է հավատաս։ Իրեն ասել, թե այս բանը գրնա քեզի պատկանիլ, բայց նախ քայլ ունիս առնելիք։ Այո, այո, նախ զղջում ունիս, աբաշխարություն ունիս։ Շատ ավելի շատ կբիադի։ Այո, սիրելի քուր եղբայրներ, այս առաջին բանը, աստծո մարգարիտները, որոնք խոստումներն են, չեն կրնար ծրվել ամենտեղ։ Ուշացիր եղեք այս հարցով։ Երբեմն մեկը, որ հավատքի մեջ չէ, որոշումներ գնել, դեղ մգերտա, մենք ասենք աստված հետը դե մի վախնար։ Ինչպես կրնանք գիտնալ, աստված գլա միայն իր զավակներուն հետ, աստված խոստացավ, ես ձեզի հետ պիտի ըլլամ։ Ուրեմն ես չեմ կրնար հավատալ, որ աստված բոլորին հետ է։ Ուրեմն այսպես սխալ հավատքներ կամ խոստումներ, աստվածային խոստումներ մարդկանց կուտանք, և այդ մարդը սխալ հավատքի հիման վրա իր կյանքը կփորձե բաներ մտնել։ Ուրեմն ուշադիր լինենք այս առաջին գետներ, որ խոստումի հետ կապված, կամ որ դեսնեյա սխալը շատ մտեղեր կդեսնենք, խոստումի հետ կապված։ Երկրորդ բանը, ներսես եղբայր, խոստումը հավատացյալներուն հիմա, որ մենք դիրոց ձավակներն ենք, Սուրբ Հոգին եկած է մեր մեջ, մենք փրկված ենք, մեր հին անձը վերջացավ, մենք վերստին ծնվեցանք, մգրտվեցանք եկեղեցիի մեջ եւ այլն։ Օքե։ Հիմա խոստումներ կան։ Այստեղ մի սխալ ուրիշ բան մնալ կան երսես եղբայր։ Շատ անգամ մենք ազդու խոստումները գառնենք եւ այսպես ընդհանրական ցեւով կհավատանք։ Օրինակի համար, գալով նորեն նույն օրինակին, Աստված ինձի հետ է։ Ամեն։ Ես կգնամ ասել Աստված ինձի հետ է։ Հիմա այս կհավատանք, բոլոր հավատացյալները կհավատան, ասոր մեջ կասկած չի գա բարդ տիրոջ։ Բայց երբեմն այդ դվյալ բահին, որուն մեջ են ես կանցնիմ, նեղություն, չարչարանք, տարաբանք, վախ, այդ վարգյանին գարձես այդ խոստումը մորցած են։ Ընդհանրական բաներու մեջ մենք կհավատանք, բայց այդ դվյալ բահին մեջ մենք երբեմն կմորնանք։ Ինչպես կրնանք ներսես եղբայր, հա, ներսես եղբայրը դարձեմ կնած, ինտերնետի խնդիր ունի, բայց հիմա ետ կուկա վստա։ Ուրեմն, մինչև ներսես եղբայրը կա ժողովուրդան, ես այս հարցը փորձեմ ցեզի անցնել, ներսես եղբայրը երբ որ կուկա, ես կտեսնեմ։ Ուրեմն,
Գահսկնակ քուրիախ բաներ որ երբեմն խոստումը քիդենք գահավադանք ընդհանուր բայց նույն վարգյանվա այդ վարգյանունի այդ վիճակի մեջ այդ խոստումը մենք գմորնանք ընդհանրական բաներ քիդենք բայց ոչ այդ վարգյանվա դժվարության մեջ ինչ կսե դերը ինձի ինչ կսե դերը ինձի այդ ռոբեին ինչ կսե դիրոջ խոստումը ինձի ինչ է դիրոջ խոսքը ինձի համար այդ տվյալ բահին գահսկնակ ուրեմն Ժողովուրդան, ասիկա խոստումը յուրացնելու պրոբլեմն է, որ շատ մահավատացյալներ ունին խոստումը յուրացնելու։ Խոստումը գիտենք, գսենք ամեն, գերքենք պաշտամունքին, գրնանք կարոզել ուրիշներուն տերևս, շատ խնդիր, ադոր մեջ խնդիր չկա, բայց երբեմն այդ տվյալ բահին մենք գմորնանք, որ այդ խոստումը մեզի հետ է։ Գմորնանք, որ այդ տվյալ բահին Աստված մեզի խոստում ունի։ Ուրեմն, երկրորդ գեդը Աստծո խոստումը սորվինք յուրացնել։ Երբ որ Աստված գսավ, ինչպես նեսես եղբայրը ասավ, գործենք գապնավին նեսես եղբոր հետ, մինչև որ ինք վերադառնա, եթե պիտի կարողանանք հետ կապը բահել։ Ինչպես ասավ նեսես եղբայրը, Հիսուս գսե՝ «Մի վախնաք, ձեր սրտերը չխորովին, ես ձեզ համար դեղ կպատրաստեմ և պիտի քամ»։ Ավասիկ նեղության ընթացքին, դժվարության ընթացքին, խնդիրի ընթացքին մենք կմոռնանք խոստումին։ Մենք կմոռնանք, որ մեր դունը հոշ չէ։ Մենք կմոռնանք, որ Տերը այս վարգյանից մեզի տեղ կպատրաստի։ Կմոռնանք, որ այս վարգյանից Տեր Հիսուս Քրիստոս իր խոստումը կգադարի մեր համար։ Ուրեմն մենք անչափ սպառված ենք, կամ վախի մեջ ենք, կամ հիվանդ ենք, կամ դարաբանկի մեջ ենք, կամ փարգուտյան մեջ ենք, կամ չհայնության մեջ ենք, որ մենք կմոռնանք, որ Տերը մեզի տեղ կպատրաստի։ Հոս մենք երկար պիտի չմնանք։ Ավասիկ սիրելի քուրի եղբայրներ, որ շատ անգամներ խոստումը մենք չենք յուրացնել։ Ժեներալ բաները, ինչպես ֆրանսերեն գսե ժեներալ, ընդհանրական բաներուն գահավանանք։ Բայց այդ խոստումը, այդ վարգյանվա համար մենք չենք գսեր, դեր շնորհակալ եմ այս վիճակի մեջ, դու իմ հետ ես, օրինակ կուտա։ Այս վիճակի մեջ քո խոսքդ ինձ սավ։ Այս վիճակի մեջ ես կուզեմ հավատալ քո խոսքիդ, որ դու քո զավակներուն չես թողնի։ Այս վիճակի մեջ։ Այս վիճակի մեջ։ Գասկնակ, գրնանք հավատալ դարբեր դարբեր խոստումներու գրնանք հավատալ ահա ներսես եղբայրը եկավ դեր օրդնե ներսես եղբայր մեր հետ ուրեմն ինչ որ գսեի ներսես եղբայր այս խոստումը յուրացնելու հարցն էր որ բավականսի ժողովրդին բարձրաբես քեզ արագ ծևով ասեմ որ ինչ է քո կարծիքը ընդհանուր բաներու կհավատանք բայց այդ դվյալ բահին այդ վիճակի մեջ դիրոջ խոստումը կմոռնանք նույն խոստումը դերևս այսպես ընդհանուր բաներով կհավատանք բայց երբ որ կարկը ու կա մեզի Նեղուտեն եք անցնի, դժվարուտեն եք անցնի, խնդիրներ եք անցնի, այդ խոստումը այդ վարգյան կմոռնանք։ Եվ կսկսենք մտահոգվել կամ փարգանալ, կամ շղայնանալ, կամ ասկաման։ Ներսես եղբայր, ինչպես կաչալենք մեր սիրելի քուր եղբայրներուն, որ Քրիստոսի խոստումները, ավետարանի խոստումները իր զավակներուն, հիմա կխոսենք իր զավակներու մասին։ Ինչպես կաչալենք, որ Աստծո խոստումները, որ գիտենք, սորվինք յուրացնել այդ վարգյանվա համար, որու մեջ ենք անցնիք։ Հիվանդության մեջ օրինակ համար մտահոգվելու դեղ ինչ պետք է մտածենք։ Փարգության ընթացքին փարգանալու դեղ ինչ պետք է ասեմ, որ խոստումը պետք է յուրացնեմ։ Ուրիշ եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Մենք այդ յուրացնելը իբր հովիվ երբեմն մարդկանց ասենք, բայց խոսքը ինչ կսե։ Այդ վարգանին գիտեք մարդը ինչ կսե։ Մարդը կսե. Հա, գիտեմ խոսքը ինչ կսե, բայց այս չեմ գրնար։ Ուրեմն այդ պրոբլեմն է, որ խոստումը չենք ապրիր։ Եվ դժբախտություն է մեզ համար։ Ինչպես կորզնականը լալ յուրացնել խոստումը դվյալ բահին ներսես եղբայր։ Իմ անձնական կյանքես, եթե պիտի խոսիմ, այսպես պետք է ասեմ, խոստումները գմորնամ, երբ որ Աստուծո մոտ չեմ։ Ասել է, թե որքան ավելի մոդիկ կաբրիմ Աստուծո, այնքան ավելի պիտի հիշեմ այն խոստումները և պիտի յուրացնեմ։ Երբ որ շատ սպաղած եմ, գվազեմ, գվազվզեմ, փամը գբադահի, միտքս արդեն աղոտքի մեջ չէ, որովհետև գսե անդադար աղոտ գրեք, եւ այս խոսքերը Հիսուս Պարաբի չսավ, այդ ժամանակներն է, որ ոչ խոստումը գիշեմ, ոչ էլ խոստումին գհավատամ։ Արդեն խոստումին շեսն է, հավատքի փորձը պիտի կանոր եդևեն, որ գհավատաս աս խոստումին, եթե գհավատաս, պիտի դեսնես անոր արդյունքը, եթե ոչ անալ անիմաստ է։ Հիսուս, երբ որ բժշկեր հիվանդներուն, եթե ուշադրություն ունեք, միշտ կհարցնե,
գահավադաս եւ որ գսեին այո գահավադամ այնադեն գպժշկ գբեին իրենց հավատն էր որ իրենց գպժշկել պիտի հավատաս որ Հիսուս գրնա գպժշկել շատ լավ այնադեն է որ պիտի դեսնես Հիսուսի ձեռքը կուրատ շարժի ինչ խոստում որ գա ամեն ինչ Սուրբ Գիրքի մեջ 8088 գարձեմ խոստումներ կան կամ 8808 Եվ այդ բոլորի մեջ մեր բաժինը կա։ Մեր բաժինի մեջ եթե հավատարիմ մնանք, դերը մեզ ավելի հավատարիմ է։ Մենք խորինք, որ Աստված մեզ հերու է, Աստված միշտ մեր կողմն է, մենք էլ որ իր մեն հերու ենք։ Կգարձենք, որ Աստված չի գա, Աստված հոն է, մեր կողմն է, շատ լավ գիտե ուր ենք, ինչի մեջ ենք անցնենք, պարզապես մեր գաբա Աստուծո այդ ինչ վիճակի մեջ է, անե որ պիտի որոշե, այդ խոստումը պիտի գադարվի մեր կյանքի մեջ, թե ոչ։ Ամեն, ամեն։ Բարդ տիրոջ, ներս էր բարդ, իչ առաջ խոսակցության ընթացքին, դու որ գներգացնեիր նյութը, բնագարանի մասին, այլ երկնքի մասին մի քանի բառերս իր, բնագարան, երկիր, դրախ, գրնաս գրտնել, քանի որ հետաքրքրական էր, ես չի հասա բոլորը կրելու, ես ալ գուզեմ կրել, ժողովուրդ ջան, դու գալ կրեցեք, հետաքրքրական միտք այդտեղը գնամ տերևս քիչ հետո այդ ավելի փանալ բայց գրնաս ինես էս եղբայր խնդրեմ գտնես այդտեղ այո ասենք որ երգիր գսե շատ մտեղեր երգիր երգիր ասել է թե ընթարցակ դեղ մնե որ շատ մեծ է բզդիկ պամեջե քաղաք գսե քաղաքը այսինքն բնակիչներ ունենա երբ որ քաղաք գսե գսե ես ասինչ քաղաքի մեջ կբնակեմ բնակիչներ կան այդ քաղաքի մեջ թակավորություն գսե Թակավորություն կնշանակե կառավարության գառույցը գա անտեղը թրախտը կնշանակե որ հոգեկեցիկ է փապակելի է հաջելի դեր մնե իմ հորս դու նգսե հոստեր ինչպես է սկսե այսինքն հոն փնագարան է հոն հանքիստ են գնել այս ասոնք է շատ քեղեցիկ շատ քեղեցիկ դերը օրտն է երգիր փնագարան քաղաք թրախտ թակավորություն Park Diroç'a. Եվ ասիկա գներգայացն, եւ այո, բնագարան, որ հորս դունի արումով է։ Իմս է, ամեն։ Ես ճիշտ անոր մասին պիտի խոսեի։ Գտեստեք սիրելիներ, ինչ խոստում դերը դվավ իր զավակներուն։ Ասել է, որ երգինքի այդ միտքը, այդպես վերացական միտք մը չէ։ Իրականություն է, ֆիզիկական է, շոշափելի է։ Եվ գարձեք մենք հավատացյալներս, Երբ որ երգին թրախտ կսենք, կգարձենք որ ամբերուն վրա պիտի թրինք, այսպես, օթային, չեն գալ գիտեր ինչ պիտենք։ Շատեր ալ գսեն ինչ պիտենք Հավիդյանը Սավիդենից, պիտի ցանցրանանք։ Հալելույա, ես նաև այդ մարդեր չի գիտեր Աստծո ստեղծագործության զորությունը։ Մի խոսքով, բայց այստեղ երբ որ այս անունները ասվեցավ դեղերը, բոլորը ֆիզիկական բաներ են։ Շոշափելի բաներ են։ Այո, հոգևոր կյանքի մեջ, առանց մեղքի, բայց ֆիզիկական շոշափելի է։ Ուրեմն դերը մեզի իրական շոշափելի խոստումներ գուտա եւ այդ խոստումներուն կակատնագետը որն է թրախտը որ մենք պիտի ապրենք հավիտյան եւ կարեւոր է այդտեղ գս այդ աբական այդ աբական որ դերը կպատրաստե այդ աբական իմ աբական է այդ մեր աբական է որ հոն կպատրաստվի անձնական հներս էս եղբայր դա շատ կարեւոր է որ գիտնամ որ իմ համար աբակա գա Եվ այդ իմ համար աբական Աստված կպատրաստի հիմա Հիսուս Քրիստոսով։ Եվ այդ իմ դերը ուրիշը չգա։ Եվ այստեղ շատ կարևոր է որ գսես ցեզի ձեր անունով ջանցա, նույն բանալ գսես ես ցեզի համար դեր կպատրաստեմ, երբ իրի կամ պիտի դանեմ ցեզ իմ հետ։ Եվ այստեղ ներս է եղբայր այդ իմի վրա շեշտը ինչպես կրնանք տնել։ Մեր սիրելի քուր եղբայրները, որ դերը իմ համար հավիտենականության ֆիզիկական շոշափելի առանց մեղքի դեղ կպատրաստե, որուն մեջ ես, երբ որ գսեմ ես եկեղեցի անդամներով, Աստուծո ընտանիքով, պիտի վայելեմ Հավիդյանս Հավիդենից։ Հիսուսի բերած արակներեն մեկը, որ 100 ոչխարներում մասին խոսի, գսե 59-ը ծկեց եւ մեկին յետևեն կնաց, որ գործված էր։ Ասել է, թե թանգարժեք ենք մենք Քրիստոսի համար եւ Հիսուս պատրաստ էր 59-ը ծկելու եւ մեկուն յետևեն երթալու, որպեսի չգործվի։ Եվ անվոր գտնե Հիսուսը, Հիսուս հոն չի ծկեր անոր, գդանի իր պարախը։ Եվ մեր վերջնական պարախը, հանկստյան դեղը երգինքն է, որ Հիսուս իր գյանքը դվա մեզի համար, հիմա անոր փոխարեն, այսինքն
Ամեն ինչ Հիսուս գնե, մենք փամրներիք չունենք։ Ամեն չարչարանքը, հոգնությունը Հիսուսի վրա է։ Կսեի դեղ կպատրաստեմ ձեզի այդ գործվածին, այդ անարակ ոչխարին համար, քանի որ ինքը զղջած այդ գտնվեցավ, Հիսուս կդավ ինքը, Հիսուս արավ ձան և անոր փոխադրեց պարախը, և մեզի ալ պիտի դանի մեր հավդենական տունը, ուր հոնդեղը մեզի համար հրաշալիքներ պատրաստած է։ Ամեն, Եվ ամեն։ ասիկա միան աստուծո սերը գրնանել, ասկե ավելի քերեցիկ բան չգա։ Սիրելի եղբայր և քույր Հիսուս Քրիստոսով վերստին ծնված, գրնան գսել մենք ներսես եղբայր և ես, որդուն քո անունով երգին կփնագարան ունիս, և Հիսուս կպատրաստե քեզ։ Ուրեմն այս մի քանի դարվա խնդիրները, որում մեջ ենք անցնիս, թող անցնի, համբերեք իջմա, ունինք երգնքի մեջ մեր անունով քնված, առնված դուներ, որ դերը կպատրաստե։ Եվ այդտեղ այդ դուները, գիտեմ, վստահ եմ, որ բոլորդ, երբ որ գերտակ գեղեցիկ դեղեր, վայրեր, ներս ես եղբայր, ձով ես երկով, ասան կսես, ասի շլավ դուն է, հոստնս տեյն է, իմ դունը սլլարն է, և այլը, շատ էր, այսպես երազանքներ ունին։ Ես վերջերս մի բան մտածեցի, ասի որ այս գեղեցիկ դուներ են շատ, ձովը գեղեցիկ, նավ, ձով, գեղեցիկ, այսին շլավ դեղեր են, բայց ասի իմ վերի դունս, որ դերը գպատրաստ է, շատ ավելի լավ է, ուրեմն ես կսպասեմ քիչմը վերի դունս, միջ այդ, ապրիմ վերի դունիս համար։ Այո, բոլորովին կփոխվի մեր տեսակետը այս աշխարհին, գիտալով որ մենք անցնենք։ Քանի որ գա, այդ մենք մեզի չենք խաբեր, երեխայական բաներ չեն ներսես եղբայր։ Շատերը կարծեն, որ երեխայական բաներ կպատմենք մենք մեզի քիչը այսպես հանգստացնելու համար, դամ մեր ցավը թեթև ցնելու համար։ Ոչ, մենք հոգեբանություն չենք ներ այստեղ, ժողովուրդ։ Իրականություն գա, եթե կհավատաս, որ Հիսուս եկավ, մերավ, հարություն արավ, երկինք աչք կողմ հորը գնստի, քեզ համար կպարեխոցե, պիտի հավատաս նաև, որ դերը քեզ համար նաև այս րոպեին դեղ կպատրաստե։ Ուրեմն նվիրվիր, հանց նվիր, օրտնե դիրոջը, ծարայե դիրոջը, ավելիով նվիրվեր, մի քաշվիր, ետ մի գնար, մի սարիր, ավելի նվիրվիր, արժանի է դերը ստանալու պարկը, բադիվը և մեր ծարայությունները, քանի որ ինքը մեզ համար ինչեր ռավ գնե հիմա այս րոպեին և պիտի ընե։ Հալելույա, դերո օրտնե ներսես եղբայր, շնորհակալ եմ այսօրվա այս մեր նույթին համար, փառավորվի դերը, ուրախ ենք, որ դերը մեզ համար դեղ կպատրաստե, և ես կուզեմ այդ խոստումը յուրացնել իմ այսօրվա կյանքիս մեջ։ Շնորհակալ ենք ներսես եղբայր, մենք կհանդիպինք, դերո օրտնե, ցրեսություն։ Ցրեսություն։